Վերջի ժամանակահատվածում ակտիվացել է հակառակորդի կողմից հրադադարի ռեժիմի խախտման դեպքերը։ Հիմնականում կրակի տակ են գտնվել Չինարին, Բարեկամավան, Բաղանիս, Կոթի գյուղերը։ Խախտումներ եղել են եւ առաջնագծի եւ գյուղերի ուղությամբ։ Եվ նշեմ նաեւ եւս մեկ փաստ, որ օրինակ տեսեք, գյուղեր կան, որ մեր առաջնային ստորաբաժանումների ուղությամբ են գտնվում։ Եվ հակառակորդի կողմից թեկուզ առաջնագծի ուղությամբ կրակելուց նաև գնդակոծվում են մեր սահմանամերձ գյուղերը։ Հիմնականում վնասվել են տան տանիքները, որտեղ տարբեր տրամաչափի զենքերից են կրակում։ Չինարիում վնասվել է մանգապարտեզը։ Չինարի մանգապարտեզը ժամանակ առ ժամանակ հակառակորդի կողմից գնդակոծվում է։ Վերջի ժամանակահատվածներում դա պարբերաբար երևույթ է կրում, եւ եղել է դեպ նաեւ, երբ որ միջազգային կարմիր խաչը աշխատանքային այցով այնտեղ է գտնվել եւ հակառակորդի կողմից այդ պահին գնդակոծվել է հենց Չինարի մանգապարտեզը։ Տեսեք, օրինակ ադրբեջանական կողմը ավելի հարավային մասը գտնվում, իրանց մոտ գյուղատնտեսական աշխատանքները ավելի վաղ սկսում են եւ ավելի վաղ ավարտվում են, դրանից հետո նոր մեր մոտ է սկսում գյուղատնտեսական աշխատանքները։ Իրանց կողմից, իրանք միջազգային կազմակերպությունների միջոցով էլ բազմիցս պայմանավորվածություն է ձեռք բերվում, որ չեն խանգարելու, սակայն իրանց կողմից հիմնականում միշտ այդպես է լինում, երբ որ վերջացնում են իրանց գյուղատնտեսական աշխատանքները, մենք չենք խանգարում ու խնդիրներ չենք առաջացնում, իրենց կողմից ավելի վաղ իրանք վերջացնում են և սկսում են արդեն խանգարել մեր սահմանամերձ գյուղերի գյուղատնտեսական աշխատանքները։